Türkiye insanı tarihini bilmiyor. Tarih Türkiye'nin martik patmutyun չգիտեն։ Նկատյունը մեր պապերի, իրենց պապերի պատմությունը։ Կամ էլ նախընտրում են քողարկել։ Ինչտեղ Սիվասում, Կայսերիում, Մալատիայում, թե Քիր դատում հայեր կային, պատգամավորներ կային, եւ այսօր այդ մարտիկ չկան։ Մարտիկ կարծում են, թե դրա պատճառը այն է, որ հայերը դավաճաններ էին։ Այդ պատճառով էլ նրանց աքսորեցին դեպի Սիրիական անապատ։ Մինչդեռ հայերը իրենց նման այս հողերի հնագույն ժողովուրդն էին, որը հազարավոր տարիների պատմություն ունեցող արմատներ ունի։ Թուրքական խորհրդարանում ես պատմեցի մեր պատգամավորների պատմությունը, ովքեր մեջլիսում էին և երազում էին ժողովրդավար ճանապարհով լուծել իրենց և ոսմանցիների ընդհանուր խնդիրները։ Սակայն ես փորձեցի ներկայացնել, որ իրականում հայ պատգամավորներին և հայ ժողովրդին դավաճանեցին։ Խորհրդարանում իմ ելույթը մեծ արձագանք գտավ և Թուրքիայում, և Սփյուռքում, և ամբողջ աշխարհում։ Բազմաթիվ թուրք պատգամավորներ ինձ հարցրել են, թե ինչպես կարող են ուսումնասիրել և տեղեկություն ստանալ այս հարցի վերաբերյալ։ Հուսով եմ, որ բոլորը կպայքարեն այս սուրբ պատմությունը մի կողմ դնելու և ճշմարտությանը, իրական պատմությանը հասնելու համար։ Ճշմարտությունը շատ ակնհայտ է։ Սկսած ապրիլի 24-ից հայ ժողովրդին հայ պատգամավորներին դավաճանեցին, նրանց սպանեցին, ոչնչացրեցին, և հանցագործությունը շարունակվում է, քանի որ 100 տարի է թուրք հասարակությունը և Թուրքիայի ազգային մեծ ժողովը չի առերեսվել այս ոչնչացմանը։ Այն ժամանակ հայ ժողովրդի հետ պատահած արհավիրքը այսօր նույն կերպ քրդերի կամ մյուս ընդդիմադիրների հետ է պատահում։ Մենք առաջարկում ենք րոպե առաջ արդար հիշողությամբ առերեսվել անցյալի հետ և տահիճներին իրենց անունով կոչել, ինչպես նաև ոգե կոչել դավաճանված, սպանված մեր ժողովրդին, պատգամավորներին, մտավորականներին, իսկ մարդասպաններն էլ պետք է մարդասպան կոչվեն։ Յուրաքանչյուր պատմություն մի ողբերգություն է։ Բոլորը պետք է նայեն Գրիգոր Զոհրապի, Նազարեթ Տաղավարյանի պատմությանը։ Այդ պատմություններից ամեն մեկը մի ողբերգություն է։ Մեր պատգամավորները մինչև վերջ պաշտպանում էին միասին ապրելու իրենց պնդումները, սակայն ի պատասխան նրանք բախվեցին մի գաղափարախոսության հետ, որը անտեսեց նրանց ճանկերը։ Ապստամները դաժանաբար ճնշվեցին և վտանգվեց այս ամենից անտեղյակ Անատոլիայում արմատներ ձգած հայ ժողովրդի ապագան։ Ես ցանկացա սրա մասին պատմել խորհրդարանում և մեծ արձագանք ստացա։ Ուզեցա նաև ներկայացնել մեր պատգամավորներին, ցույց տվեցի նրանց լուսանկարները։ Ժողովուրդների դեմոկրատական կուսակցության խորհրդարանական խմբակցության հետ միասին լուսանկարները դրեցինք դահլիճում, աթոռներին։ Կարծես թե այդ պատգամավորները այնտեղ լինեին։ Հպարտ եմ այս քայլիս և իմ կուսակցության համար։ Կարևոր էր, որ 100 տարի անց խորհրդարանում կրկին ներկայացվեցին մեր պատգամավորները և մարդիկ տեսան նրանց պատմությունները, իմացան, թե ինչի համար էին նրանք պայքարում։ Ես շարունակելու եմ այս ուղղությամբ ջանքեր գործադրել։ Ինձ հիշողությունը մտածելու և ինչ մտածելու են։